Գյուրջան Կասկադ, ցանկացած համեմատություն մեր օգտին է։ Արգելի պարոն փոխնախարար, արգելի պարոնայք դեսպաններ, արգելի հյուրեր եւ ֆրանկոֆոն ամենքի սիրելի ներկայացուցիչներ, Monsieur le vice-premier ministre, vice-ministre, messieurs les ambassadeurs, madame l'ambassadrice et chers journalistes, je vous salue aujourd'hui. Ուրախ եմ Հայաստանի Հանրապետության արտաքին գործերի նախարարության անունից ողջունել այս մամուլի ասուլիսի մասնակիցներին եւ ձեզ ներկայացնել Հայաստանում արդեն անխախտ ավանդույթ դարձած ֆրանկոֆոնիայի երկամսյակի կապակցությամբ նախատեսվող միջոցառումների մասին տեղեկատվությունը։ Je suis très heureux ici de représenter le ministère des Affaires étrangères et de vous faire part des projets qui ont été mis en œuvre dans le cadre de la saison de la francophonie. Նախ կուզենայի շնորհակալություն հայտնել Ֆրանսիայի Հայաստանի դեսպանությանը, իդեմս դեսպան Օլիվիե դե Կոտինիի, Tout d'abord, j'aimerais remercier l'ambassade de France en Arménie, tout particulièrement monsieur l'ambassadeur Olivier de Cotigny, դեսպանության եւ Ֆրանսիական ինստիտուտի ողջ անձնակազմին, tout le personnel de l'ambassade de France et de l'Institut français d'Arménie, երկամսյակի կապակցությամբ հարուստ եւ տպավորիչ մշակութային ծրագիր նախաձեռնելու եւ այ հասարակությանը մատուցելու համար։ pour avoir élaboré un programme riche en événements et pour l'avoir soumis au public arménien. Ամերիկների, ֆիլմերի, թատերական եւ պարային ներկայացումների շարքը, որը դեսպանությունն առաջարկում է, Toute la série d'événements qui inclut le cinéma, la musique, le théâtre, շատ բազմազան է, ներկայացչական եւ անկասկած մեծապես կարստացնի ֆրանկոֆոնիա երկամսյակի 2024 թվականի մեր ծրագիրը։ Ce programme est très riche et très divers et donc il va sans doute enrichir tous les événements organisés dans le cadre de cette saison. Կուզենայի շնորհակալություն հայտնել Շվեյցարիայի դեսպանին, որը հանդիսանում է Հայաստանի ֆրանկոֆոն դեսպանների խմբի նախագահը, J'aimerais également remercier l'ambassadeur suisse en Arménie qui représente le groupe des ambassadeurs francophones ici. դեսպանության կողմից երկամսյակին ակտիվ եւ նշանակալից մասնակցություն ունենալու կապակցությամբ։ Pour leur contribution active dans la promotion et dans l'organisation de tous ces événements. Այս տարի ֆրանկոֆոնիա երկամսյակի շրջանակներում Հայաստանում, մայրաքաղաք Երևանում եւ բոլոր մարզերում նախատեսվում են արյուրավոր միջոցառումներ։ Cette année, il y a une centaine d'événements qui seront organisés à Yerevan comme dans les régions. Դրանց շարքում են աշխատաժողովներ, ընթերցումներ, ամերիկներ, ֆիլմերի դիտումներ եւ թատերական ներկայացումներ։ Parmi ces événements, il y a les spectacles, les lectures publiques, les ateliers. Ինչպես եւ նախորդ տարիներին միջոցառումների այս ընդգրկուն ցանկի մշակման գործում շատ մեծ է կրթության, գիտության, մշակույթի եւ սպորտի նախարարության, Երևանի քաղաքապետարանի եւ Հայաստանի գրեթե բոլոր խոշոր համալսարանների դերը։ Comme chaque année, cette année aussi, le rôle du ministère de l'Éducation, de la Culture, des Sports et de l'Éducation, de la mairie d'Erevan ainsi que tous les partenaires, les universités partenaires est très important. Իրենց ավանդական եւ կարեւոր ներդրումն են ունեցել Հայաստանում ֆրանկոֆոնիայի շարժիչ ուժը հանդիսացող ուսումնական հաստատությունները եւ հասարակական կազմակերպությունները։ Les ONG et les universités ont été les forces motrices de l'organisation de tous ces événements. Դրանց շարքում կուզենայի նշել Հայաստանի ֆրանսիական համալսարանը, Alliance Française, SPF-ան, Parmi eux, j'aimerais mentionner l'Université française en Arménie, l'Alliance française, l'SPFA, Կազա շվեյցարական մարդասիրական հիմնադրամը, Courrier d'Erevan եւ ուրիշներին։ la Fondation Casa, le Courrier d'Erevan et d'autres. Միջոցառումների ամբողջական ցանկը կատալոգի տեսքով մոտ օրերս կհրապարակվի արտաքին գործերի նախարարության կայքում։ Dans les prochains jours, le catalogue de tous les événements sera mis en ligne sur le site du ministère des Affaires étrangères. Օգտվելով այս առիթից կուզենայի երախտիկի տուրք մատուցել ՅՈՒՆԵՍԿՕ-ի եւ ֆրանկոֆոնիայի միջազգային կազմակերպությունում Հայաստանի մշտական ներկայացուցիչ դեսպան Քրիստիան Տեր-Ստեփանյանին։ Et j'aimerais aussi parler de M. Christian Ter-Stepanian qui a été l'ambassadeur auprès de l'UNESCO et de l'OIF. Դեսպան Տեր-Ստեփանյանի դերը իրոք անգնահատելի է Հայաստանի եւ ֆրանկոֆոնիայի միջև համագործակցության խորացման գործում։ Son rôle est inestimable dans le développement de la coopération entre l'OIF et l'Arménie. Ինչպես նշեց պարոն դեսպանը։ Comme M. l'ambassadeur l'a déjà mentionné.
Պարոն փոխնախարար, արդեն անդրադարձավ կոմիտասի անվան կամերային երաժշտության տանը կազմակերպելիք դասական համերգին եւ պաշտոնական ընդունելությանը, որը կհանդիսանա երկամսյակի գլխավոր միջոցառումը։ Monsieur le vice-ministre a déjà parlé du grand événement, du grand concert qui est prévu pour le 20 mars et de la réception officielle qui va le suivre. Կուզենայի նաև տեղեկացնել արգելի հյուրերին, որ Հայաստանում ֆրանկոֆոնիայի օրերի կապակցությամբ Երևան է այցելելու հայտնի ֆրանսիացի գրող Սիլվեն Տեսոնը։ J'aimerais aussi informer le public arménien que dans le cadre de la saison de la francophonie, le grand écrivain Sylvain Tesson va venir en Arménie. Այդ կապակցությամբ մարտի 18-ին ժամը 16:30 Հայաստանի ազգային գրադարանում տեղի կունենա Սիլվեն Տեսոնի ստեղծագործության հիման վրա նկարանված Սև ճանապարհի վրա գեղարվեստական ֆիլմի ցուցադրությունը։ À cette occasion, le 18 mars à 16h30 à la Bibliothèque nationale d'Arménie, il y aura la projection d'un documentaire sur la voix noire qui a été créé, qui est basé sur son œuvre. Ֆիլմի ցուցադրությանը կհետևի քննարկում պարոն Տեսոնի հետ, եւ մենք սիրով հրավիրում ենք բոլոր ներկաներին այս կարևոր իրադարձությանը։ La projection sera suivie d'un débat avec M. Tesson et j'invite tous les présents à y prendre part. Այս տարվա ֆրանկոֆոնիայի երկամսյակի ծրագիրը շատ յուրահատուկ է նաև այն առումով, որ մենք նշում ենք բոլոր ժամանակների ամենահայտնի ֆրանկոֆոն երգիչներից մեկի Շարլ Ազնավուրի Ավրամյակը։ Cette année, la saison de la francophonie est marquée aussi par un autre grand événement. On fête le centenaire du grand chanteur franco-arménien Charles Aznavour. Այս կարևոր հոբելյանը Հայաստանի եւ Ֆրանսիայի համատեղ առաջարկով եւ ՅՈՒՆԵՍԿՕ-ի ֆրանկոֆոն պետությունների խմբի միաձայն աջակցությամբ ընդգրկվել է ՅՈՒՆԵՍԿՕ-ի հռչակավոր մարդկանց եւ կարևոր իրադարձությունների տարելիցների 2024-25 թվականների օրացույցում։ Sur la proposition de l'Arménie et de la France et du groupe des ambassadeurs francophones de l'OIF, cet événement a été inclus dans le calendrier UNESCO. Ինչպես նաև նշեց պարոն փոխնախարար եւ պարոն դեսպանը, եւս մեկ կարևոր ուրախալի իրադարձություն է մեկ ամիս առաջ ֆրանկոֆոնիայի միջազգային կազմակերպության կողմից Հայաստանի հայտի հաստատումը։ Et comme Monsieur l'ambassadeur et Monsieur le vice-ministre en ont déjà parlé, c'est très réjouissant pour nous que l'Arménie va accueillir les Jeux de la francophonie en 2027. Հյուրընկալելու ֆրանկոֆոնիայի 10-րդ միջազգային խաղերը Հայաստանում։ Donc ce seront les 10e Jeux de la francophonie en Arménie. Դրանք թերևս լինելու են ամենամեծ սպորտային միջոցառումը, որը Հայաստանը երբևէ հյուրընկալել է։ Dans toute l'histoire de l'Arménie, ce sera peut-être le plus grand événement que l'Arménie va accueillir. Այս որոշումը մեծ պատիվ է Հայաստանի համար եւ միաժամանակ մեծ պատասխանատվություն եւ մենք ջանքեր չենք խնայի 2027 թվականի խաղերը ֆրանկոֆոնիայի անմոռանալի սպորտային եւ մշակութային տոնի վերածելու հարցում։ C'est un événement à la fois très responsable et qui nous fait honneur et donc nous n'épargnerons pas d'efforts pour l'organiser comme il faut. Ինչպես տեսնում եք, տարից տարի ֆրանկոֆոնիայի երկամսյակի ավելի ներկայացչական եւ բազմազան դառնալը ի ցույց է դնում Հայաստանի եւ ֆրանկոֆոնիայի միջազգային կազմակերպության միջև կապերի խորացումը։ Comme vous voulez le constater, chaque année le nombre d'événements ne cesse d'augmenter et ça montre à quel point les relations de l'Arménie au sein de cette organisation, de cette institution évoluent. Եվ Հայաստանում ֆրանկոֆոնիայի արժեքների տարածումը et qui contribue aussi à la diffusion des valeurs portées par la francophonie. Բոլորիս մաղթում են ֆրանկոֆոնիայի հաջող երկամսյակ։ Շնորհակալություն։ Je souhaite à nous tous des grandes journées de la francophonie.